Դա շատ վաղուց էր, ես ծնվել եմ այս քաղաքում, Հեմինգուեյն ասում էր, Փարիզը տոն է, որը միշտ քեզ հետ է. Ես ծնվել եմ մի քաղաքում, ուր ապրելու ստեղծագործել են Ռոտենն ու Քամիլ Քլոտելը, Վան Գոգն ու Փոլ Գոգենը, Գոգո Շանելը, Դեգան, Էդուարդ Մանեն, Իվ Մոնտանը, Ժան Գաբեն, Պիկասոն, Սարա Բերնարն ու Մալիերը, Մարսել Կանոն, Ֆրանսուա Տրուֆոն, Ժերար Ֆիլիպը, Վիկտոր Հյուգոն, Հենրի Մատիսը, Ռուսոն, Մարսել Դյուշամ, Ժորժ Սյորան, Ֆերման Լեժե, Ժորժ Բրակը, Ժան Պոլ Սարտրը, Շար Մոտլերը, Կարզո, Օգյուստ Ռենուար, Մայոլը և Բուխտերը. Ես ապրել եմ նույն թաղամասում, որ բնակվել են Մողի Շվալին և Էդիթ Պիաֆը։ Հայտնի ասույթ կա, տեսնել Փարիզը ու մեռնել։ Ես ծնվեցի, տեսա Փարիզը, սակայն իմ կյանքը շարունակվեց Հայաստանում։ 1936 թվին հույրս և ես ծնողներիս հետ միասին թողեցինք Փարիզը և մեկնեցինք հայրենիք, Հայաստան։ 9.5 տարեկան էի, երբ որ եկանք Հայաստան։ Հայրեն բոլորովին չգիտեի, ստիպված էի նստել հայկական դպրոցի առաջի դասարանը։ Եվ բավականին արագ կերպով կարողացա հաղթահարել լեզվական այդ խնդիրները։ 2 տարի առաջ Փարիզում, երբ որ հորս հետ անցնում էի մի շենքի մոտով, հայրս մատնացույց արեց շենքը և ասեց, գիզես աղջիկս, այստեղ է գտնվում հիմա Կոմիտաս վարդապետը, նա հոգեկան հիվանդ է, հոգեբուժարան է սա, զարմացա և առաջի անգամ լսեցի Կոմիտաս վարդապետի ձայնը անունը, դե ով կմտածեր, որ 2 տարի հետո մեր սենայանավով հայրենիք վերադառնալիս մեր նավում պետք է մենք տեղափոխեն Կոմիտաս վարդապետի աջյունը։ Ով կմտածեր, որ հետագայում ես քանդակագործ կդառնամ և կստեղծագործեմ շարքը հայտնի մտավորականների, որոնց շարքում կմտներ նաև Կոմիտասի պորտրեն։ Առաջի քանդակս եղավ Թավրիզյանը, իսկ ամենավերջինը, որով և վերջագետ դրեցի իմ ստեղծագործություններին, կինոռեժիսոր Վիգեն Չալդրանյանն էր։ Արետ Իսահակյանի 80-ամյակն էր, որոշեցի մի մեծ նվերան եմ իրեն և քանդակեցի։ Քանդակելուց մտածում էի, որքան մեծ է վարպետը, իսկ ես այդ ժամանակ շատ ջահել էի, միշտեր հիմա արդեն ես եմ այդ տարիքին հասել և նոր եմ զգում, որ այնքան էլ մեծ չէ 80 տարին։ Արետ Իսահակյանի կնոջն էլ քանդակեցի և իրեն նվեր արեցի, անունը Տիկին Սոֆի։ Դրեցի սեղանին, վարպետը նայեց ու ասեց, սա ինչ է, մեկը հերիք չէր, հիմա 2 հատեղավ, դա մեծ գովեստ էր ինձ համար, ես շատ չոյվեցի։
բնության մեջ կյանքում սովորաբար շատ հազվադեպ եմ ներդաշնակում երկու երևույթներ արվեստագետի մեջ տաղանդը և բարձր մարդկային տեսակ։ Գուցե դա իր բացատրությունն ունի, որովհետև տաղանդավոր արվեստագետի մեջ ներդաշնակվում են երկու գուցե անհամատեղելի երևույթներ՝ դիվային ու աստվածային։ Այստեղից էլ գալիս են նրա, ասենք, շատ բուրըն խառնվածք, որը, ասենք, գուցե չի համապատասխանում մարդկային մեր տեսակի ստերեոտիպներին, սակայն պիտի ասեմ, որ երբեմն բնության մեջ լինում են բացառություններ։ Իմ խորին համուզմամբ այդ բացառություններից մեկը ինձ համար շատ տաղանդավոր, շատ մեծ արվեստագետ, քանդակագործ Ալիս Մելիքյանն է, որի մեջ զարմանալիորեն ներդաշնակվել են մարդկային բարձր տեսակը, որպես անձ, որպես քաղաքացի, որպես մարդ, մահկանացու և նրա արվեստագետի տաղանդը։ Գուցե նրա մեջ դաշինք են կնքել կամ ներդաշնակվել են հին ու նոր աստվածները, ոչ մի դիվային բան կարծես թե չկա նրա մեջ։ Ամենամեծ մեր այս տարիների շփման ընթացքում ես չզգացի և իրոք նրա հետ մեծագույն հաճույք է շփվել թե որպես արվեստագետի, թե որպես մարդու անձի և թե որպես կնոջ։ Վահարկած Պարյանին եմ քանդակում, այդ ժամանակ ասեց, Ալիս, գիտես, որ Շարլանզնավուրն է գալիս։ Ոգևորվեցի, ճիշտ ասած, ասեցի, որքան կուզեի ես նրան քանդակեի, ասում է, բայց ինչպես անեմ, գոհարնասեց, չմտածեց, ես միջնորդ կմիջնորդեմ։ Երեք օր անցավ, ոչ ճիշտ ուշ չեկավ, այն ժամանակ ստիպված ես որոշեցի անձամբ գնալ, առանց միջնորդության, ու գնացի ֆիլհարմոնիա կուլիսներում, ամեն ինչ ստանոքը դրեցի ու սկսեցի աշխատել, սպասում եմ, որ Շարլը պիտի գա։ Շարլը եկավ կուլտուրայի մինիստրության նախագահի հետ, Խանջյանի հետ և վիճաբանելով, ես էլ զարմացա, թե ինչի մասին նա արդյոք վիճում, մեկը Շարլանզնավուրն ասում է, այս ինչ բան է, այս ինչու անընդհատ ինձ կհետևե կագեբեները, այս ինչ է, պետքարան այդ ամնե հետևես պիտի գան, Խանջյանն ասեց, լավ, հանգստացի, չէ, ադանք չէ, նայե, մեր արվեստագետ ու իմ ինչ կներ քեզ համար, պորտրետդ քանդակած է, դրա վրա ինքը մի քիչ մեղմացավ, մոտեցավ և տեսավ, ես էլ արագ եմ աշխատում, որպեսի հասցնեմ, ասում է, օ, ես կսիրեմ արագաշարժ մարդը, ու այսպես քանդակը վերջացրեցի գիշերը, առավոտյան արիոպորտ հասցրեցինք, հորս հետ իհարկե ձուլեցինք, հասցրեցինք ու տարավ, գրասենյակում է հիմա դրված, մյուս տարի մայրն եկավ և ասեց, որ գիտես, շատ գոհ է արձանեն և իր գրասենյակի մեջը կպահ է։ Իրեն հետ ուղարկել էր իր գիրքը, որտեղ գար իմ նկարը իրեն քանդակելուց։
Արարչական գործը սա այն առումով, որ դու քանդակում ես մարդուն, ինչ վերաբերվում է Ալիս Մելիքյանին, նա քանդակում է ոչ ապրիորի, ոչ աբստրակտ մարդուն, այլ շատ կոնկրետ մարդկանց. Ինչքան ես տեղյակ եմ, 151 արձան ունի նա, քանդակ ունի նա, պորտրետներ ունի իրական մարդկանց, հայտնի մարդկանց, թե հայազգի մշակույթի ասպարեզից, թե համաշխարհային հայտնի դեմքերը. Մարդու արտաքինը միշտ փոխվում է, մարդու դեմքի հայացքն է միշտ փոխվում, մարդու տրամադրությունն է փոխվում, սակայն մի բան երբեք չի փոխվում, մարդու էությունը. Եվ պիտի ասեմ, որ ամենամեծ առաքելությունը այս արվեստի և մասնավորապես արվեստագետ Ալիս Մելիքյանի, դա նա է, որ նա քանդակում է մարդու էությունը. Ստալինյան բողոտայով քայլում եմ ես ունգերուիս Այդա Բորաջանը, նկարչուհի։ Հանկարծ մեզ դեմ դիմաց եկավ Շիրազը, անմիջապես ընկերուս ասի, սպասի, պիտի խոսեմ հետը, կանգնեցրեցի և ասեցի, վարպետ ասեցի, գիտեք ուզում եմ ես քանդակ եմ, կարող եմ, ինչի ես ով եմ, որ ինձ պիտի քանդակես, սենց արեց, ասի չէ, մի թերակը նահատեք ձեզ, շատ եմ ուզում, լավ, պայմանավորվեցինք ու գնացինք տունը, նորից ընկերուս հետ գնացի, ասեց, սպասեք, նայեմ, ինչ պիտի հյուրասիրեմ ձեզ, բայց եւ գնաց խոհանոցից մի մեծ մերուկ բերեց ու մի անգամից, որ չխփեց սեղանին, սենց բացվեց սեղանը, սեղանի վրա մերուկը, ասի իմ ասա բնակները բա ուրեն, ասում ա հենց այսպես էլ պիտի ուտեք, բնակ չկա, ու սկսեցինք ուտել, մենք էլ սկսեցինք ուտել, սեղանի վրա տենց ճարտված, առանց բնակ, առանց բան։ Հետո ես իրեն քանդակեցի անշուշտ, բայց ինձ այդքան չէր գոհացնում իմ քանդակը, որտեղ ձեռքերով դիրքերի դվել և այլն և այլն, երբ որ տարատուն որոշեցի առանց իրեն քանդակել, ու ես սկսեցի իրեն քանդակել, ինքը լուր չուներ, երբ որ վերջացրեցի, ես ինքս իսկապես ինձնից կողմ մնացի, որ սա Շիրազն է արդեն, և իրեն հանդիպեցի, ասեցի, կարող եք մի անգամ գոնե ժամանակ գտեք, եկեք արձանը տեսեք, ինչ արձան է, ասի ես ես քանդակելը, լավ, կգամ, եկավ, նայեց ու սենց է, հաբա որ ես քեզի գսեմ, որ առանց ինձի քանդակ է, դեսար ինչ լավ է եղել։ Որոշեցի Հրաչյան Ներսիսյանին քանդակել, պայմանավորվեցի իրեն հետ, սակայն մի քանի անգամ պայմանավորվեց, հետո միայն ինքը համաձայնվեց, եղա իրեն մոտ և ասեց, աղջիկս, հոգնած եմ այս նկարիչների ձեռքը, նկարիչ կտեսնեմ թող մգուկա վրաս, հիշեցի Պարոնյանի պատասար աղբարի խոսքերը, որ ասում եք կնիկ կտեսնեմ թող մգուկա վրաս, բայց ես հաջող գերբով վերջացրեցի արձանը, գող թողեցի իրեն և այսօր ես ուրախ եմ, որ այս քանդակը ունեմ։ Մի հրաշալի կին, որը կարծես տարիքն առել է, բայց մնացել է շատ երիտասարդ, նույնիսկ ես կասեի երիտասարդ մի աղջնակ, մի աղջիկ, ով որ ծանոթանա Ալիս Մելիքյանի հետ, համուզված է, որ անպատճառ սիրահարվի իր էությանը, իր կանացիությանը, իր տաղանդին, իր մարդկային տեսակին։ Այսօրություն ամյակս է, հոգնած եմ, հետադարձ հայացք եմ գցում սրտագործական կյանքի սուղու վրա, և հպարտանում եմ անգեղծ ասած, և միաժամանակ զարմանում, թե ինչպես հասցրեցի 151 պորտրետներ կերտել, անմահացնելով ամեն մի անհատի, անհատի, որոնք ժամանակին իրենց սրտին մեծ ծառայություն են դվել
իրենց ազգին։ Այսօր հպարտ եմ եւ երջանիկ, որ շփվել եմ ես իրանց հետ։ Sinon, mon cœur est désespéré, il ne m'aura pas.